2025 թվականի պետական բյուջեի կատարման մասին հաշվետվությունը խորհրդարանում էր։ Հանձնաժողովների համատեղ նիստերում քննարկվեցին արդյունքային ցուցանիշները։ Խորհրդարանական ընտրություններից հետո սա առաջին մասշտաբային քննարկումն է։ Ազգային ժողովում է ընտրություններում հաղթանակած քաղաքական ուժի առաջնորդն ու մեր երկրի վարչապետը։ Ուզում եմ շնորհավորել Հայաստանի Հանրապետության ժողովրդին 2026 թվականի հունիսի 7-ին տեղի ունեցած ընտրությունների արդյունքներում հաղթելու համար Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր քվեարկությամբ տեր կանգնեց պետությանը, տեր կանգնեց անկախությանը, տեր կանգնեց ապագային, տեր կանգնեց խաղաղությանը, տեր կանգնեց Հայաստանի Հանրապետությանը։ Մինչ այդ Նիկոլ Փաշինյանը մանրամասնում է գործող կառավարության կատարած աշխատանքները։ Պետական բյուջեի կատարողականը որպես փաստաթուղթ հնարավորություն է տալիս գնահատել ոչ միայն կառավարության ֆինանսական քաղաքականության արդյունքները, այլև տնտեսական ակտիվության, եկամուտների եւ պետական ծախսերի արդյունավետությունը։ Վարչապետն ընդգծեց, որ 2025-ին Հայաստանի պետական բյուջեի եկամուտները կազմել են 2 տրիլիոն 886 միլիարդ 500 միլիոն դրամ, ինչը 2024 թվականի ցուցանիշից ավելի է 307 միլիարդ դրամով, իսկ 2017-ից 1 տրիլիոն 648,8 միլիարդ դրամով։ Սա առանձնահատուկ ուշադրության արժանի ցուցանիշ է, որովհետև արձանագրվում է այսպիսով, որ 2017 թվականի համեմատ 2025 թվականի պետական բյուջեի եկամտային մասը կրկնապատկվել է, այսինքն ավելացել է շուրջ 135%-ով։ Վարչապետի դիտարկմամբ էականորեն աճել են պետական բյուջեի ծախսերը, եւս ցուցանիշը նախորդ տարի եղել է 3 տրիլիոն 305 միլիարդ դրամ, որը 2017-ի համեմատ 120%-ով աճել է։ Աճել են կապիտալ ծախսերը, սա ուղղություն է, որով պետությունն իրականացնում է առանցքային ծրագրեր։ Շատ կարևոր է արձանագրել, որ վերջին տարիներին արձանագրված բարձր տնտեսական աճի արդյունքում տնտեսական եւ սոցիալական ոլորտներում 2025 թվականի ընթացքում կապիտալ ծախսերի մակարդակը ներառյալ սուբվենցիաների մասը 2018 թվականի համեմատ ավելի քան եռապատկվել է, ավելացել է 3,5 անգամ։ Կառավարությունն առաջնորդվել է ռեֆորմների տրամաբանությամբ ու հետևողական աշխատանքի արդյունքում է, որ 2026-ին ներդրվեց առողջության համընդհանուր ապահովագրության համակարգը, ընդգծեց Նիկոլ Փաշինյանն ու հավելեց, որ դա քայլ առ քայլ իրականացված 8-ամյա հետևողական բարեփոխումների արդյունք է։ Խնդիրը միայն համընդհանուր ապահովագրության համակարգը ներդնելը չէ, խնդիրը նաև այդ համակարգի բնականon աշխատանքը ապահովելն է, ու քանի որ նաև ընտրությունների քարոզարշավի ընթացքում կային շահարկումներ, թե ընտրություններից հետո առողջության ապահովագրության համակարգը չեղարկվելու է, եւ կառավարությունը դա արել է նախընտրական նպատակներով, ուզում եմ հստակ արձանագրեմ, որ առողջության ապահովագրության համակարգը ոչ միայն չի չեղարկվելու, այլև առաջիկա տարիներին ընդլայնվելու է, եւ 2028 թվականին մենք արդեն ակնկալում ենք, որ ողջ բնակչությունը ներգրավված կլինի առողջության ապահովագրության համակարգում։ Այս պահի դերությամբ վարչապետը կարևոր ձեռքբերում է համարում այն, որ մինչև 18 տարեկան երեխաները եւ 65+ տարիքի թոշակառուները առողջության ապահովագրության համակարգից օգտվում են պետական բյուջեի միջոցներով։ Անդրադառնալով 2025-ի ձեռքբերումներին Նիկոլ Փաշինյանը մատնանշեց կենսաթոշակների ավելացումը։ Չնայած այնտեղ է ունեցել 2026 թվականի ապրիլի 1-ից, բայց կարևոր է արձանագրել, որ այդ որոշումը մենք կայացրել ենք 2025 թվականի տնտեսական աճի ցուցանիշները տեսնելուց հետո։ Մեր երկրի պատմության մեջ առաջին անգամ միջին կենսաթոշակը այսօր ավելին է, քան նվազագույն սպառողական զամբյուղը, իհարկե նկատի ունենալով նաև անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի համակարգը, որը շատ կարևոր գործոն է։ Վարչապետի խոսքով 2025-ի կատարողականի կարևոր արդյունքներից է 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագիրը, որը 2026-ին եւս ունեցավ շարունակական բնույթ։ Այս պահին արդեն շինարարական process-ի մեջ է 374 դպրոց, այսինքն մենք պլանավորում ենք 300 դպրոց ավարտել 2026 թվականին եւ միանգամից կսկսենք հաջորդ 300 դպրոցի կառուցման, վերակառուցման կամ հիմնանորոգման ծրագիրը եւ նաեւ ուզում եմ ասել, որ այս ծրագրի հատկացումները արդեն գերազանցում են $1 միլիարդ։
Առանցքային աշխատանքներ են իրականացվել ճանապարհաշինության ոլորտում 2025-ին լուծվել է 500 կիլոմետր ճանապարհի խնդիրը։ Շահագործվում է արդեն հյուսիս-հարավ Մայրուղու Աշտարակ-Գյումրի հատվածը։ 2025-ին որպես կարևոր ձեռքբերում Նիկոլ Փաշինյանն առանձնացնում է օգոստոսի 8-ին Վաշինգտոնում արձանագրված իրադարձությունը։ Մենք Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատեցինք նախաստորագրելով խաղաղության համաձայնագիրը եւ հռչակագիր ընդունելով, որը որպես վկա ստորագրեց նաեւ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Տրամպը։ Մեր խնդիրը ներկայումս շատ պարզ է։ Մենք առաջիկայում պատրաստվում ենք ինստիտուցիոնալացնել խաղաղության համաձայնագիրը եւ այդ ուղղությամբ աշխատանքներ կիրականացնենք, բայց կարեւոր է, որ այս ընթացքում մենք կարողացանք նաեւ ավարտին հասնել TRIP նախագծի շուրջ Հայաստան-Միացյալ Նահանգներ համաձայնագիրը, որը արդեն ստորագրված է եւ մենք առջևում պիտի սկսենք վավերացման գործընթացը։ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես առիթ ունեցել եմ ասելու, հակամարտության փակուղուց վերեածվում խաղաղության խաչմերուկի։ Վարչապետը նշեց, որ Հայաստանում երկաթուղային ենթակառուցվածքներն ավելի լավ վիճակի բերելուն ուղղված աշխատանքներ են իրականացվում։ Այս պահին հայտարարված է նաև Ախուրիկ-Գյումրի հատվածի վերականգնման աշխատանքների մրցույթ, որն իրականացվելու է պետական բյուջեի միջոցներով։ Վերադառնալով Վաշինգտոնյան հանդիպմանը Նիկոլ Փաշինյանը փաստեց, որ նախագահ Թրամփի հետ ստորագրվել է մի քանի մտադրությունների հուշագիր։ Դրանցից մեկը վերաբերվում էր բարձր տեխնոլոգիաների եւ արհեստական բանականության ոլորտում իրականացվող ծրագրերին համագործակցությանը։ Երևանի պետական համալսարանում ստեղծված է արհեստական բանականության կենտրոն, կառավարությունը $10 միլիոն է հատկացրել եւ սուպեր համակարգիչ է ձեռք բերել Երևանի պետական համալսարանի համար։ Երկրորդը Գագարինում արդեն բացվել է արհեստական բանականության առաջին գործարանը եւ այս օրերին արդեն Հրազդանում կբացվի արհեստական բանականության երկրորդ գործարանը, ինչը տեխնոլոգիական լրջագույն անցում է Հայաստանի Հանրապետության համար։ Վարչապետի կարծիքով TRIP նախագծի արհեստական բանականության գործընթացների շրջանակներում հնարավոր կլինի ապահովել տարեկան առնվազն 6% տնտեսական աճ։ Ինչը երաշխիք է ստեղծում, որ մենք այդ թվում սոցիալական ոլորտի մեր բարեփոխումները հաջողությամբ իրականություն կդարձնենք։ Խոսելով կառավարության 5 տարիների աշխատանքների վերաբերյալ վարչապետն ընդգծեց, որ նախորդող շրջանում ավելի քան 3.4 միլիարդ դոլարի տարբեր ծրագրերով աջակցություններ են ցուցաբերվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Սկսած հիպոթեկային հարկի պարագայում եկամտային հարկի վերադարձի ծրագիրը, շարունակած տնտեսական արդիականացման ծրագրերով, շարունակած գյուղատնտեսության ոլորտում արտոնյալ վարկերի տրամադրման ծրագրով եւ այլն եւ այդպես շարունակ։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրեց, որ 2021-ից 26 թվականը տարեկան միջինում արձանագրվել է 7.9% տնտեսական աճ, բարեփոխումների քաղաքականության ճանապարհին սկզբունքային է եղել բանակաշինությունը։ 2026 թվականի մայիսի 28-ին տեղի ունեցավ մեր նոր բանակի զորահանդեսը, մեզ հաջողվել է մի քանի տարիների ընթացքում լրջորեն բարեփոխել բանակը այն աստիճան, որ մենք հնարավորություն ունենք ասելու, որ Հայաստանի Հանրապետությունը ունի նոր բանակ։ Ընդ որում ես ուզում եմ ընդգծել ոչ միայն սպառազինության եւ ռազմական տեխնիկայի ձեռքբերումը օտար երկրա, այլև Հայաստանի Հանրապետությունում իրական ռազմարդյունաբերության համալիրի ձևավորումը, որովհետև 2022 թվականից կառավարությունը շուրջ 170 միլիարդ դրամ է ներդրել ռազմարդյունաբերության ոլորտում։ Հայաստանն այսօր ռազմարդյունաբերության ոլորտում ասելիք ունեցող երկիր է, միջազգային շուկայի ուղղությամբ տեղի են ունեցել առաջին արտահանումները, կնքվել են առաջին պայմանագրերը, որոնք արդեն բավականին տեսանելի եւ ծավալուն թվեր են Հայաստանի եւ ընդհանրապես ոլորտի համար, փաստում է կառավարության ղեկավարը։ Բանակում իրականացված ինստիտուցիոնալ բարեփոխումների շարքում վարչապետը նշում է պաշտպան հայրենիաց ծրագիրն ու մանրամասնում էությունը։ 18 տարեկան զորակոչիկները որոշակի պատրաստությունից հետո դառնում են պայմանագրային զինծառայողներ եւ իրենց ատեստավորման, կամավոր ատեստավորման տոկոսներին համապատասխան ստանում են աշխատավարձ, վարձատրություն բավականին բարձր, նաեւ պաշտպան հայրենիացի ծառայողները հնգամյա ժամկետի ավարտից հետո նաեւ ստանում են պատվովճար 5 միլիոն դրամ, իհարկե նաեւ հնարավորություն ստանալով շարունակել
ծառայությունը։ Իսկ այս տարվանից Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի շրջանավարտները նաև բնակարանի գնման սերտիֆիկատներ կստանան հաշվարկված Երևանի գներով։ Շրջանավարտները բանակում ծառայություն ստանալու պահից նաև բնակարանի գնման սերտիֆիկատ կստանան հաշվարկված Երևան քաղաքի գներով։ Այսինքն իրենք կընտրեն, ուզում են Երևան քաղաքում գնեն, թե որևէ մարզում գնեն, եւ սա նույնպես կարծում եմ էական սոցիալական գործոն է։ Կառավարությունն իրականացնում է բազմոլորտ քաղաքականություն, այս համատեքստում վարչապետն անդրադարձավ արտաքին քաղաքականությանն ու նշեց, որ սկսվել է Եվրամիության հետ վիզաների ազատականացման գործընթացը։ Անդրադառնալով սոցիալական երաշխիքների ուղղություններին Նիկոլ Փաշինյանը նշեց. Ատեստավորված ուսուցիչները առաջիկա հնգամյակում հնարավորություն կունենան երկրորդ ատեստավորումը անցնել, եւ եթե առաջինի դեպքում նրանց դրույքաչափը 100,000 դրամից կրկնապատկվում էր 200,000 դրամ գումարած 200,000 դրամի նկատմամբ ատեստավորման տոկոսը, հաջորդ փուլում արդեն մենք կունենանք 300,000 դրամ դրույքաչափ եւ ատեստավորման տոկոսը տարածվող 300,000 դրամի վրա։ Պետությունը պետական գանձարանից զգալի միջոցներ է հատկացրել նպաստների համակարգին։ Հաջողությամբ ընթանում է նաև սահմանամերձ բնակավայրերում 16 միլիոն դրամ արժողությամբ տների շինարարության ծրագիրը։ Առաջիկայում իհարկե մեզ սպասվում է այդ ծրագրի որոշակի վերափոխում, որովհետև այն կդառնա ոչ միայն զուտ սահմանամերձ բնակավայրերի հետ կապված խնդիրների լուծման, այլև հանրապետության այլ տարածքներում նաև դպրոցների եւ մանկապարտեզների ներդրման ծրագիրը ավելի արդյունավետ դարձնելու միջոց ուզում եմ հիշեցնել, որ Վայոց ձորի Գոմք բնակավայրում մենք արդեն այդպիսի փորձ ունենք, որը հաջողված փորձ է եւ առաջիկայում էլ մենք արդեն ունենք նաեւ 1-2 այլ բնակավայրեր հանրապետության տարբեր տարածքներում, որտեղ մենք այս աշխատանքը իրականացրել ենք։ 25-ին մեկնարկել է Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցների բնակապահովման ծրագիրը։ Պիտի ասեմ, որ Ղարաբաղի մեր հայրենակիցները մոտ 40,000 ստացել են քաղաքացիություն եւ մենք արդեն շուտ 50 միլիարդ դրամի բնականի ապահովման գծով հատկացումներ ենք իրականացրել եւ արդեն մի քանի հազար ընտանիքներ ձեռք են բերել բնակարաններ եւ բնակավորվել են նաեւ առաջիկա 10 տարվա ընթացքում մենք պլանավորում ենք շուտ 800 միլիարդ դրամ հատկացում անել, որպեսզի արմատապես այդ խնդիրը լուծել։ Առաջիկա տարիների համար բացարձակ առաջնահերթություն են դինելու ջրի հետ կապված հարցերը։ Առաջինը խմելու ջրի մատակարարում, երկրորդը ոռոգման ջրի մատակարարում եւ ջրահեռացում։ Մենք արդեն եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում եւ Հայաստանի տնտեսական եւ ինստիտուցիոնալ վերափոխման դոկտրինի մեջ գրել ենք, որ մեր ռազմավարական ծրագիրը հետեւյալն է, որ առանց մաքրման ոչ մի լիտր օգտագործված ջուր չպետք է բաց թողնվի բնություն։ Միջազգային գործընկերների հետ տնտեսական կապերի շրջանակում էլ վարչապետը ընդգծեց, որ ակտիվ աշխատանք է սպասվում նաև Եվրասիական տնտեսական միությունում, սակայն հիշեցրեց, որ այս ընթացքում տեղի ունեցող գործընթացները կուսումնասիրվեն։ Նիկոլ Փաշինյանը հավելեց, Եվրոպական միության հետ կա պայմանավորվածություն, որ արագ արձագանք կլինի 50 միլիոն եվրոյի աջակցության ձևով։ Մենք այդ գումարները կօգտագործենք այն դեպքերի համար, երբ կտեսնենք, որ չարդարացված ձևով, այսինքն արտահանման խոչընդոտներ են ստեղծվել, բայց իհարկե մեր քաղաքականությունը շարունակելու է անկախ ամեն ինչից մնալ արտահանման շուկաների դիվերսիֆիկացում։ Եվ այս ուղղությամբ որոշակի շարժեր իհարկե կան, որովհետև Եվրամիության ուղղությամբ մեր արտահանումը կրկնապատկվել է, Չինաստանի ուղղությամբ մեր արտահանումը կրկնապատկվել է, Հնդկաստանի ուղղությամբ մեր արտահանումը 87%-ով մոտավորապես աճել է։ Իսկ ավարտին կառավարության ղեկավարն ընդգծում է, Հայաստանի Հանրապետությունն այսօր ավելի անկախ, ինքնիշխան, կայացած, անվտանգ, խաղաղ, ժողովրդավար եւ բարեկեցիկ պետություն է։